Պարոն Կարապետյան, բոլորս ենք տեսնում, թե ինչպես են Հայաստանի Հանրապետության իշխանությունները թիրախավորել հայոց եկեղեցին, նրա գահակալին, հայոց հայրապետին, տարբեր հոգևորականների անհիմն մեղադրանքներ հնչեցնում և պետական պաշտոնյային ոչ վայել խոսք ու բարք օգտագործում։ Դուք իբրև հայ եկեղեցու անդամ, հայ բարերար, ինչ կարծիք, ինչ գնահատական ունեք այս ամենի հետ կապված։ Ինչ կարծիք եթե ես պետք է ունենամ, եթե մի փոքրիկ խմբակ, մոռանալով հայոց պատմությունը, հայ եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը, հարձակվել է հայ եկեղեցու վրա, հայ ժողովրդի վրա, քանի որ ես միշտ եղել եմ հայոց եկեղեցու կողքին ու հայ ժողովրդի կողքին, ունենալու եմ անմիջական մասնակցություն, եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցելու այդ ամեն ինչին։